3000-ից ավել վիրահատություն, բազմաթիվ փրկված կյանքեր 44-օրյա պատերազմի ընթացքում։ Կոչմանը հավատարիմ բժիշկ, ով շուրջ 17 տարի ծառայում է բուժարուին։ Գորիսի բժշկական կենտրոնի ընդհանուր վիրաբուժության բաժանմունքի վարիչ, վիրաբույժ Նարեկ Թունյան։ Սյունեցի, ով համալսարանական կրթությունն ավարտելուն պես վերադարձավ հայրենի Գորիս՝ նպաստելու մարզային բժշկության զարգացմանը, հարազատ Սյունիքի ու տարածաշրջանի բնակչության առողջության ապահովմանը։ Վիրաբույժ Նարեկ Թունյանի մասնագիտական գիտելիքներն ու փորձառությունը առավել ակնհայտ դարձան պատերազմական իրավիճակներում, երբ բժիշկը համախոհ գործընկերների հետ ստանձնեց Սպիտակ բանակի ծանր հրետանու դերը։ Բժշկի անմնացորդ նվիրումն ակնհայտ գնահատված է ինչպես բուժառուների, այնպես էլ պատկան մարմինների կողմից, ինչի խոսուն վկայությունն է Պաշտպանության նախարարության կողմից բժշկին շնորհված Գարեգին Նժդեհ մեդալը։ Վիրաբույժ Թունյանի մշտական վերապատրաստումների և մասնագիտական գիտաժողովների մասնակցության արդյունքը բուժման նոր մեթոդների կիրառումն է, հատկապես լապարոսկոպիկ վիրահատությունների ժամանակ։ Նարեկ Թունյան։ Նվիրում, փորձ և պատասխանատվություն։